Eno! Tal, Eno, tal! Máš Eja! Eja, Eja, Eja! Kutky matka! Kutky matky naci! Ajo! To je zlo šmeky na nás! Tata, tane, je chce, bak! Չեթո որ կապցնե դուք եք քաշքշում բոլորս էլ պատասխանատու են այն ոստիկանի համար որ ին վրա ուժ է գործադրել ոտերով խփումներին դու ես ուժ գործադրում ես ուժ չի գործադրում ես բոլորը ուժ է գործադրել ես եմ տեսել ես եմ տեսել որ առաջինը դուք եք եթե ուժ գործադրել ես ցեղ եք բոլորը հա այս ցեղը ի՞նչ ի՞նչ է ցեղը քասը ձևով կախել են պոստերը ոչ մի վատ բան չեն արել ոչ մի անօրինական բան չեն արել սա մեր օրը քեխախտ Շուշուտ խոսանով չէ, հարցերը ես կարամ տամ։ Ու դու չկարես չփակաս։ Ձեն ավելի բարձր է, ես է կարամ գորը։ Փորձին է։ Դե հայկը փորձեմ ու գորացիա։